გესალმებით ჰაუსი ზენო, კარლოსი ზენი. Ողջունում եմ սիրելի բարեկամներ, սիրելի հարազատներ. Վրաստանի նախկին արտգործնախարար հոկտեմբերին կայանալիք նախագահական ընտրություններում որպես անկախ թեկնածու առաջադրված սակայն իշխող վրացական երազան կուսակցության աջակցությունը Վալոս Սալոմե Զուրաբիշվիլին այսօր այցելեց Նինոց Մինդա։ Նինոց Մինդայի շրջանի ընտրողների հետ նախագահի թեկնածուի հանդիպումը կայացավ քաղաքի մշակույթի տանը։ Ես իգո ճուենի ձոյելի դետակալակի Մծխետա։ Սա հանդիսանում էր մեր հին մայրաքաղաք Մծխետան։ Դա իս ադգիլի սայդանած սակարթոլոշի քրիստիանովա շեմովիդա ծմինդա Նինոս Սախիտ։ Եվ այն վայրը, այնտեղը, որտեղ որ քրիստոնեությունը տարածվեց եւ Սուրբ Նինոն եղավ։ Դա սորեդ ամիտով, ամ մադելիան։ Եվ հենց դրա համար դա ծմինդա միծացե։ Այս Սուրբ փողի վրա պատիվի մապս իրավունք ունեմ, պատիվ ունեմ წარმოგიდგინოთ საქართველოს პრეზიდენტობის კანდიდატი ქალბატონი სალომე ზურავიშვილი. პატივ უნემ ნერგასნელუ ნახაგაკან თეკნაცუ იგი სალომე ზურავიშვილი. ნერკანერი ნახ ნერკაცფეს ნახაგაი თეკნაცუი ჰამაროთ კენსაგრუციუნა. სალომე ზურავიშვილი ცნველა ფრანსიაი მაირაკაკ პარიზუმ 1952 თვականին. ვრასტანუმ ზბაღაცრელე პედაგოგიკო ქალაქაკან პაშტონლარ. ვრასტანი უღინ კუსაქციან არაშტორ დენახინუ ვრასტანი არტაკინ გორძერი ნახარარნა იეგელ. Ինչպես նաև Վրաստանում Ֆրանսիայի Հանրապետության արտակարգ ու լիազոր դեսպանը։ Երկար տարիներ աշխատել է Ֆրանսիայի արտգործնախարարությունում մասնագիտության դիվանագետ եւ քաղաքական գործիչ է։ Ավարտել է Փարիզի քաղաքական հետազոտությունների ինստիտուտը եւ Կոլումբիայի համալսարանը։ Հարգելի Դիգե Սալոմե, սիրելի հայրենակիցներ։ Այսօր մեր մունիցիպալիտետի ադրողների հյուրն է Վրաստանի նախագահի Թեփնաձու, բոլորիդ կողմից ճանաչած, հարգված Տիգին Սալոմե Զուրաբիշվիլին։ Շատ թեկնածուներ կան այսօր, բայց ես ուզում եմ ասել, որ անկախ թեկնածուի տարբերությունը շատ մեծ է։ Ինչու՞։ Որովհետև եվրոպական դեմոկրատական շատ երկրների մեջ միշտ ժողովուրդ իր ձայնը տալիս է անկախ թեկնածուին։ Որովհետև եթե տեխնազուն կուսակցության կողմից է առաջադրված, նա կուսակցության նախագահն է դառնում։ Իսկ եթե նա անկախ տեխնազու է, նա ամբողջ ժողովրդի նախագահն է դառնում։ Սիրելի ժողովուրդ, ուրեմն ես ուզում եմ ասել ձեզ, որ մեր մունիցիպալիտետը, Նինոս Մինդայի մունիցիպալիտետը միշտ կանգնել է Ուսակցության կողմից, պետության կառավարության կողմից առաջադրված տեխնազուի կողքին, որը այսօր Տիգին Սալոմե Զուրաբիշվիլին է։ Ես լինելով մեծամասնական պատգամավոր, իմ ընդունելությունների ժամանակ կան խնդիրներ, որը պետք է խնդրեմ, եթե Տիգին Սալոմե Զուրաբիշվիլին հաղթի, ես դրա մեջ չեմ կասկածում, որպեսզի ուշադրություն դարձնի, որ մեր մունիցիպալիտետի ժողովրդին հետաքրքրում է։ Դա այն է, որ Նինոս Մինդայից եւ ախալքալակից 1700 ուրեմն մարդկանց կողմից եղել է դիմումներ քաղաքացու ստանալու համար։ Բայց ես չգիտեմ ինչի համար Մեր երկրի այսօրվա նախագահ Գյորգի Մարգվելաշվիլի կողմից եղել է ուրեմն մերժում։ Դրա համար ես խնդրում եմ ընտրվելու դեպքում Տիգին Սալոմեի, որպեսզի նա ստեղծի հատուկ հանձնաժողով, որ այդ 1700 մարդը, ովքեր սիրում են մեր պետությունը, ովքեր մի քանի անգամ 200 լարիրոց այդ վճարները կատարել են, նրանց գործով զբաղվի, որ այդ մարդիկ գիտենան պատճառը ինչի են, նրանք չեն թույլ տալիս, որ մեզի դառնան Վրաստանի քաղաքացի։ Թույլ տվեք բոլորի դանունից, որ ամսու 28-ին, ինչպես միշտ Նինոս Մինդացիները ակտիվորեն մասնակցել են ընտրություններին, ձեր ձայնը գնաք տաք արժանավորին, Ու ես ցանկանում եմ Տիգին Սալոմեին հաղթանակ, աստված ձեզ հետ։
Վրաստանի խորհրդարանի պատգամավոր Հզեր Մկոյան իր ելույթում նշեց, որ Սալոմե Զուրաբիշվիլի առաջիկայում իրականացվելիք ծրագրերում կան բազմաթիվ հարցեր, որոնք մասնավորապես Նյոսմինդայի շրջանին են առնչվում։ Սալոմե Զուրաբիշվիլին պատահական մարդ քաղաքականության մեջ անվանել չի կարելի։ Նա այնպիսի անհատականություն է, որ եթե հաշվեն ստու վրա ժողովրդի մեջ մեծ հեղինակություն վայելող և մշակութային և քաղաքական ասպարեզի գործիչներ։ Միսի ռոգորց պրեզիդենտիս ერთ-ერთი მთავარი და მნიშვნელოვანი ამოცანა იქნება, რომ რაც შეიძლება მეტი, რაც შეიძლება ძლავრი კავშირები განავითაროს საქართველოს რეგიონებს შორის. Իր հիմնական առաքելությունը կանմնան, որ իշխան հնարավոր է ամուր և պինդ հարաբերություններ հաստատի և հարաբերություններ ամրապնդվի ռեգիոնների, Վրաստանի ռեգիոնների միջև։ Դա էս արարի, արեխևը մարդու Թբիլիս, էխևը աղմոսավլետ, դասավլետ, սամխետ դա չգլոյետ Սակարթոլոս ռեգիոնըց, չվեն ուպրո կարգատ, ուպրո սիղնիս է ուլատունը վիչունով դետերտմանեց, դա զուստատ ինձ սիղարոլի թունը գավզարդոտ, չվեն իշվիլևի, դասի գարուլից գասցավլես չվեն մամ շոգլերմը էրդվանետիս մի մարդին։ Որեմը պետք է ամուր կապ հաստատվի և ամրապնդվի ոչ միայն արևելյան, այլ արևմտյան Վրաստանի տարբեր մարզերը և այդ ամուր կապը իհարկե պետք է իր արդյունավետությունը և իր հստակ ուրեմն արդյունավետությունը ապահովի տվյալ պարագայում։ Ամսի պարոլիտ հոդիս Կալբատոնի Սալոմե Զուրաբեշվիլի դա ամավ է սիպարոլիտ ունը դախտես մեն դարձմունևուլի վար Նինոցմինդիս դա ախալքալակիս Մոսախլեովա միս պրեզիտենտովաս։ Վրաստանի հայությունը մշտաբես եղել է երկրի ամեն արժանավոր քաղաքացիները։ Հայկական համայքը մեր երբեք չի տարբերվել Վրաստանի բուն վրաց ժողովրդից և 71 ժողովրդների ներկայացուցիչներից, որոնք ապրում են Վրաստանում։ Այսօր մենք թանկագին հյուր ունենք, այսօր մենք Վրաստանի ապագա նախագահի թեկնածու ունենք, իդեմս լիգին Սալոմե Զուրաբիշվիլին։ Այսօր մեր գուբերնատորն է այսօր, այսօր մեր դեպուտատներն են այսօր, այսօր մեր մաժորիտար դեպուտատ Հենզել Կարապետովիչն է այստեղ, այսօր մեր երթման օրն է, այսօր մեր խոստման օրն է, որ ինչպես միշտ հայ ժողովուրդը Վրաստանում եղել է վրաց պետության հետ, այդպես էլ կլնի միշտ, մենք միշտ վրաց պետության հետ ենք և նրա թեկնածուները մեր թեկնածուներն են, այնպես որ կոչ եմ անում բոլորին։ Ամսի 28-ին մի համուր մի մարդու նման, գուց է թեկնածուների մեջ կան արժանի մարդիկ, հասկացեք, մեր ճանապարը վրաց պետության հետ է, 3000 տարի ապրել ենք, միասին 30000 էլ պիտի ապրենք, կգնանք մեր ձայնը կտանք, դեպուտատ մեր նախագահության արժանի թեկնածու, Սալոմե Զուրաբիշվիլու օգտին, որը կդառնա մեր սիմվոլը Վրաստանում պետականության և ժողովուրդների բարեկամության։ Սալոմե Զուրաբիշվիլին ընտրողների ներկայացավ իր ծրագրերով ծրագրեր, որոնք իսկապես Նյոցմինդայի շրջանին էին առնչվում։ Այստեղ երկխաղաղակացության հարցն էր տուրիզմի զարգացման ու այլ կարևոր հարցեր։ Նախագահի թեկնածու նշեց, որ կողմը երկխաղաղակացության ընդունմանը, բայց նաև նշեց, որ Վրաստանի քաղաքացություն ստանալ ցանկացող անձիկ պետք է գոնե ինչ-որ չափով վրաձենով հաղորդակցվել իմանան և որոշ չափով ծանոթ լինեն Վրաստանի պատմությանը։ Ողջունում եմ բոլորիդ։ Մինդա Դավիթ Օես շեխվեդրար ադգանց ռուգործ ակիխոն ատկամի մե Սապրանգեչի վար դաբադեպուլի դա դղևանդելի դղե, Սապրանգեչի արիս գլովիս դղե, բիցիրու ասև է արիս Սոմխեչի, դա ասև է արիս ամը ռեգիոնչի Սայդանած ծավիդա շարազնամուս մամա, միշա, դա ամիտոն կթողթրոմ էրդի ծութիս դումիլի շեմի նարջումոտ։ Վիլ մինութ դը սիլանս ող շարլազնավոր։ Հարգենք շարլազնավոր իշատարանց։ Ման լում։ Սովա, ռա կուլտուրա, ռա ենա տավիսի ոջախուրի դա ադգիլովրիվի ենա, ամխոյլապեր սարակս միշլուվա իմտով խոյլարիս թանասորի, թանաստորի մոգալակեք վեղմիստա, մե ամ թանաստորի մոգալակեք միս պրեզիդենտի վիկնենք։
մենք բոլորս հանդիսանում ենք հավասարազոր օրենքի առաջ հավասար քաղաքացիներ, անկախ նրանից, թե մենք ինչ ծագում ունենք, ինչ հայացքներ ունենք, ինչ պատկանելություն ունենք, ինչ կրոնական պատկանելություն ունենք, ինչ հայացքներ ունենք եւ այլն։ Այսինքն մենք բոլորս պետք է լինենք հավասար օրենքի առաջ։ Չեք օպոնենտ դեպս ես կարգատարես մի ձողջեր, դա մե մեծախիան դա ամբողջ ռում կաթոլիկի վարող։ Արա վար կաթոլիկե վար մարտմադյանի, մագրամ ես ռատո մոդղած գոնիատ լանձղի սիտղա։ Ռոցա ես արիս սպիրիքիտ ყველა უნდა ყველას პატივცემდეთ მიუხედავად ყველასი რელიგიისა. საქართველო იყო ამისთვის ცნობილი. საქართველო არის ტოლერანტობის ქვეყანა და მე ვიქნები ტოლერანტი საქართველოს პრეზიდენტი. ქრისტიანა ამერაშო եւ հարգում եմ բոլոր կրոնները, բոլոր եկեղեցիները եւ բնականաբար այդ սկզբունքից եւ այդ հայացքներից ելնելով ես կլինեմ բոլորի նախագահ, անկախ իրենց կրոնական պատկանելությունից եւ հարգում եմ բոլոր կրոնը, ինչ որ կա մեր երկրում։ Ես արիս իս փասեულობა, რომელიც Կავკասիაში არის ყველაზე დიდი დროიდან მოსული, რომელიც ჩვენ გაგვანცხავებს ყველა ირგვლივ ყოფ იმპერიებს და რეგიონებს, რომ აქ იყო ის რეგიონი, სადაც სუფევდა ტოლერანტობა. Եվ ես այդ արժեհամակարգով եմ առաջնորդում եւ հարգում եմ, որ մշտապես մեր երկրում միշտ հարգվել է եւ եղել է կրոնական այդ համերաշխությունը եւ փոխադարձ հարգանքը բոլոր կրոնական պատկանելություն ունեցող մարդկանց հանդեպ։ Դա ամտոլերանտոբիս գամո արիս, որ մեր դες քարթուլած գելապարակեվիթ դա թարջիմանի մջիրդեպա։ Եվ այդ համերաշխության հետևանքն է, որ այսօր ես ձեզ հետ վրացերեն եմ խոսում եւ ինձ անդրաժեշտ է թարգմանիչ։ Մագրամ ամավե դրոս մինդա գիտխրատ, ռոմ սաջիրու արիս ամտոլերատոված թաներթատ, ռո սախեմցի պոենա, կաղթեց նամդույլի սախեմցի պոենա։ Եվ միաժամանակ ուզում եմ մատնանշել, որ այդ համերաշխության հետ միասին պետական լեզուն պետք է իսկապես դառնա պետական լեզու։ Ամիսի վալդեբուլեբա սախեմցիփոս մխարես արիս դա արա թկենի ռամե դանաշավուլի։ Եվ դրա պարտավորությունը պետության առաջ է դրված, այլ ոչ թե քաղաքացիների։ Սախեմցիփոմ ունդա մետի գաղակետոս, ռոմ թկենտույս, թկենամդ է մոյտանոս սախեմցիփոյնա, ռոմ թկենտույս իղոս ղիա, ղելա իս գզեբի, ռոմելից միդիս, ինտեգրացիամդ է իմ խրիվ, ռոմ կոգուրսեբի ունդա իղոս ղիա, թկենունդա կոնդե սաշվալեբա, ղելգան ունիվերսիտետի, ռոմ ჯერ შეხვიდეთ თქვენი ენით და მერე დაეუფლოთ და ამისი უკვე ბევრი საშუალება არსებობს 1+4 მივიღეთ კანონი რომელიც ამას არეგულირებს და უკვე შესული არის ზალაში კონსტიტუციაც ახალი ცვლილებები ეს ნაწილი და არამთლიანად და კანონი Եվ դրա հետ կապված իհարկե օրենսդրությունը քաղաքացիության մասին օրենսդրությունը ուժի մեջ մտավ եւ դրա հետ կապված համանդրության մեջ այդ նորմը եւս ուժի մեջ մտավ, որը թույլատրում է երկհարկացությունը։ Ամիտով ուկե դրեյդան շեգիզլիատ շեյտանոթ ուկե արա գամոնակլիսիս ծեսիթ, արամե ճոլեբրիվի ծեսիթ, մոխալակեոբիս աղդգենազե շեգիզլիատ շեյտանոթ թկենի գանցխատեբա։ Եվ այսօրվանից դուք իրավունք ունեք քաղաքացիության վերականգնման պահանջով արդեն ներկայացնել համապատասխան հայտ։ Մագրամ, ერთი մագրամի արեց։ Կանոնში ჩავწერეთ, რომ იმისთვის, რომ აღადგინოს საქართველოს მოქალაქეობა, იმის მერე, რაც სხვა ქვეყნის მოქალაქეობა შეიძინა ადამიანმა, უნდა საუბრობდეს ქართულად, ელემენტალური ქართული უნდა კონდეს და ისტორიის ელემენტალური ცოდნა. Մենք ժամանակության մեջ ամրագրեցինք, որ բնականաբար իհարկե կարող եք դիմել քաղաքացիության վերականգնման պահանջով, բայց պետք է որոշակի մակարդակով իմանալ պետական լեզվի իմացությունը, մեր երկրի պատմությունը։ Ես არ არის մաղալի դոնիս քարթուլի, მაგრამ ես არის ის մինիմալորի, რაც ამ ქვეყნის მოქალაქემ უნდა იცოდეს და რა ენაზეც უნდა საუბრობდეს. Իհարկե չի պատահ. Ես არის ჩვენი ორმხრივი ურთიერთობა. Უნდა იყოს ღია სახელმწიფო თქვენთვის ყველანაირად ხელმისაწვდომი ახალგაზრდებისთვის
ხელმისაწვდომი და მე ყველაფერს გავაკეთებ, რომ რაც შეიძლება მეტი წარმომადგენლები, ახალგაზრდები თქვენი რეგიონებიდან შემოვიდნენ თბილისში, უნივერსიტეტში და რაც მთავარი არის სახელმწიფო ინსტიტუტებში, იმიტომ არ ახალ ქვეყნის მოქალაქე თუ არ მონაწილეობ მთლიანად ამ ქვეყნის სხვადასხვა ინსტიტუტებში, ეს იქნება პარლამენტი, ეს იქნება მთავრობა, ეს იქნება პრეზიდენტის ადმინისტრაცია და პრეზიდენტის ადმინისტრაციაში მეყოლება თქვენი წარმომადგენელი. Իհարկե, չի պահանջվում քաղաքացիություն վերականգնելու համար շատ մեծ բարձր իմացություն, պետք է մինիմալ մակարդակով պետք է իմանան, իմացվի պետական լեզուն եւ մնացած բոլոր պահանջվող ուրեմն նորիզրությունը, բայց բնականաբար մենք ձեռնարկում ենք բոլոր քայլերը, մենք կատարում ենք այն անհրաժեշտ աշխատանքը, որպեսզի մեր բնակչությունը, այս տարածաշրջանի բնակչությունը լիարժեքորեն ինտեգրվի պետական բոլոր կառույցներում, ոչ միայն ուրեմն խորհրդարանական, այլ կառավարությունում, նախագահի աշխատակազմում եւ հասանելի լինի այս տարածաշրջանի համար եւս երիտասարդների համար հասանելի լինի բոլոր այդ աշխատատեղերը, որոնք որ բնականաբար կան առկա են մեր երկրում։ Սալոմե Զուրաբիշվիլին այցելեց նաեւ Հայոց քարտոզ Հուշապուրակ եւ ծաղիկներ խոնարհեց Հայոց ու քարտոզ իղբայրների հուշարձանին։ Ак ერთი მნიშვნელოვანი პურვა ეს ხდება დღეს, როცა გლოვის დღე არის გამოცხადებული საფრანგეთშიც და სომხეთშიც აზნაურის გარდაცვალებისთვის და აქ ანტენაშიც მინდა ვთქვა, რომ მე ვიზიარებ ამ წუხარებას, ძალიან დიდი ადამიანი იყო და არა მხოლოდ ძალიან დიდი მომღერალი. აქ დღევანდელ შეხვედრაზე ყველაზე მნიშვნელოვანი იყო და ეს კითხვაც დასმული იყო წინასწარ ორმაგ მოქალაქეობის საკითხი, რომელიც აქ ბევრს აწუხებს და რომელიც შესახებ მე მოახსენე, რომ ახალი კონსტიტუცია, ახალი კანონი მისცემდათ მათ საშუალებას, რომ აღადგინონ საქართველოს მოქალაქეობა იმ ახალი წესებით, მაგრამ ამ წესებში ასევე არის საჭირო ქართული ენის ცოდნა, ქართული ისტორიის და ამაზე გავამახვილებ ყურადღება, რადგან ერთ-ერთი გზა ამ რეგიონის უფრო განვითარების და ინტეგრაციის სწორედ არის უფრო ახლოს მისვლა თუნდაც ქართულ ენასთან, რომელიც არის აუცილებელი ბერკეტი იმისთვის, რომ სრული მონაწილეობა მიიღო სახელმწიფო საქმიანობაში. და ამ კუთხით მე ისიც ვთქვი, რომ ჩვენი მხარე, ანუ სახელმწიფოდან უნდა იყოს მეტი ძალისხმევა იმისთვის, რომ გაუადვილოთ აქაურ მოსახლეობას სწორედ ქართული ენის დაუფლება და ეს არის ძალიან დიდი საქმე. ასევე ვილაპარაკე იმაზე, რომ ეს რეგიონი, ამ რეგიონს აქვს ძალიან დიდი პოტენციალი იმ დროს, როცა ჩვენ გარემოდაცვით ვართ მთელი მსოფლიო ის არის დაინტერესებული, ტურისტული რეგიონი, ბიოლოგიურად სუფთა პროდუქტები, ეს ყველაფერი არის ის სიმდიდრე ამ რეგიონის, რომელზედაც უნდა ვიმუშაოთ. არ არის ჯერ ისე განვითარებული. იყოს და პრეზიდენტის სწორედ იმისი არის, რომ ყველა რეგიონთან ქონდეს ეს კავშირები და ხელი შეუწყოს რამდენადაც შეძლებს თვითონ და როგორც მედიატორი იმ განვითარებას, რომელიც აუცილებელი არის სწორედ ამ ჩვენ სასაზღვრო რეგიონებისთვის. რაღაცას საუბრობენ, მიდის გამოძიება, მე ამაში ვერ მივიღებ მონაწილეობას, როგორც კანდიდატი პრეზიდენტი, მე არ შეიძლება ჩავერიო საკითხში, რომელიც ჯერ კიდევ არის გამოძიების სტადიაში. Դետուկտեսակ որ նախագահի տեխնազում շատ լավ ելույթ ունեցավ, նա փաստորեն մեր ժողովրդի հիմնական հարցը, որ շատ է անհանգստացնում քաղաքացիական հարցը, նա դրան լրիվորեն տվեց պատասխան ու ասեց, որ նա ամեն ինչ կանի, որ այդ խնդիրը թեթևացնի։ Իսկ ինչ վերաբերվում է մեր տեխնազույին, ես ասեցի, որ նա անկախ տեխնազույ է, բայց եվրոպական շատ երկրներ այսօր միշտ անկախ տեխնազույի կողքին են կանգնում, որովհետև եթե կուսակցության կողմից է տեխնազույն, նա միշտ լինում է այդ կուսակցության նախագահան, իսկ եթե անկախ է, իհարկե նա ամբողջ ժողովրդի նախագահան կլինի։ Բացի դրանից ես ուզում եմ ասել, որ մենք քանի որ ազգային փոքրամասնություն ենք, միշտ մենք կանգնել ենք մեր կառավարող իշխանության կողքին, կառավարող կուսակցության կողքին, իսկ քանի որ այսօր վարչական երազանք կուսակցությունը այսօր մեր Սալոմե Զուրաբիշվիլուն է, ուրեմն
գտնում որ նա այդ ճիշտ տեխնազուն դրա համար էր, մենք պետք է անպայման կանգնենք նրա կողքին։ Նախագահի տեխնազուի ծրագրերը կապված ամսաջավախ տարածաշրջանի հետ արդեն պարզ են ու հասանել ընտրողներին։ Ընտրական պարտքը կատարել պարտավոր է յուրաքանչյուրի կտրության հարցում իհարկե ազատ են բոլորը։